Ազգային ժողովի մեծարգո նախագահ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության հարգելի պատգամավորներ, Ուժեղ Հայաստան խմբակցության հարգելի պատգամավորներ, եթե կուզի պարոն Ղազարյանը իրեն էլ կարող է շարքի մեջ ներառի, Հայաստան դաշինքի հարգելի պատգամավորներ։ Ես ինչպես խոստացա նախ Հայփոստի թեմային կանդրադառնամ, ոչ թե պարոն Կոնջորանին պաշտպանելու համար, ինքը իմ պաշտպանության կարիքը չունի, այլ որպեսզի մեր հասարակությունը մի քիչ ավելի լավ պատկերացնի իրականությունը։ Ինչու եմ անդրադառնում, որովհետև ես 2 տարի եղել եմ Հայփոստի դիտորդ խորհրդի անդամ։ Հետո եթե ժամանակ մնա, մի քիչ էլ ընդհանուր տպավորություններով կկիսվեմ։ Ուրեմն նախ սկսենք տնօրենի մրցույթից։ Տնօրենները Հայփոստում միշտ ընտրվում են մրցույթով եւ մրցույթը անցկացնում է ոչ թե Հայփոստի ղեկավարությունը, այլ դիտորդ խորհուրդը, որը ձևավորվում է ԲՏԱ նախարարության ներկայացուցիչներից, այլ կազմակերպություններից եւ եթե Հայաստան դաշինքի մեր գործընկերները ցանկանում են ավելի մանրամասն տեղեկություններ ստանալ, պիտի դիմեն ԲՏԱ նախարարությանը։ Համոզված եմ, որ այնտեղից իրենց սպառիչ ինֆորմացիա կտան։ Աշխատավարձերի մասով կամ Հայփոստի վիճակի մասով, որ ասում եք աստղաբաշխական աշխատավարձեր են ստացել, ու նաև նշվեց, որ այդտեղ անտանելի պայմաններ են։ Այո, անտանելի պայմաններ են։ Ես 20 թվականին մտել եմ առաջին անգամ Հայփոստի շենք, ձեզնից շատերը մտած կլինեն, Սարյան փողոցի վրա գտնվող Հայփոստի շենքը։ Այս նկարները կարամ ձեզ փոխանցեմ, որ ոնց որ Գրոզնին լիներ պատերազմից անմիջապես հետո։ Ու դա ընդամենը հաճախորդի աչքով, եթե որպես աշխատող էլ մի հատ իրանց սենյակները նայեք, կտեսնեք, մարդիկ ձմեռը վախենում էին անգամ պլիտա միացնեն, որովհետև կարող է շենքը հրդեհվեր։ Այդ վիճակն է եղել Հայփոստում, իսկ աշխատավարձերի մասով էլ չասեմ, որ ստացել են բազմապատիկ ավելի մեծ աշխատավարձներ, ու էլ չասեմ, որ նախկին պաշտոնյաների բոլոր հնարավոր հարազատները այդտեղ մի հնարովի պաշտոնի վրա գրանցված էին էլի բարձր աշխատավարձերով։ Հիմա ես պարոն Ռուբինյանի կոչին հետևելով մաքսիմալ կոռեկտության շրջանակներում մենակ փաստերով կխոսամ։ Հա, մի բան էլ, շահութաբերության ու վնասաբերության մասին որ խոսում եք, այս այս գրաֆիկը, պարոն Կարապետյան, սա EBITDA-ն է։ Սա պետական կառավարման անցնելու կետն է։ Տեսնում եք ոնց է նվազել, հետո ոնց է աճում։ Այս ձեզ կտամ։ Այս մեկ։ Սակագների մասին էլ կխոսենք։ Երկրորդ, պարոն Խաչատրյան, Հայփոստը պետական բյուջեից ֆինանսավորում չի ստացել։ Մի հատ բան հարցնեմ ձեզ, երբ որ ասում եք 522 միլիոն դրամի վնաս, այդ հաշվետվությունը կփոխանցեմ ձեզ, մի հատ նախորդ տարիների ցուցանիշներն էլ կնայեք ու ամենահետաքրքիրը, պարոն Կարապետյան, հիշում եք, երեկ ասում էիք, որքան դիվիդենդ է ստացել պետությունը որպես բաժնետեր պետական կառավարման անցնելուց հետո, ասում եք 0։ Այս թուղթը փոխանցեմ ձեզ։ Այս թուղթը գիտեք ինչի մասին է։ Այն մասին է, որ պետությունը որպես բաժնետեր 2023, 24, 25 թվականներին ամեն տարի ստացել է 500 միլիոն դրամ եւ դեռ 1 միլիարդ դրամ էլ պիտի ստանա ըստ ժամանակացույցի, ու գիտեք սա ինչ շահաբաժին է։ Սա 2011-ից 2016 թվականների տնտեսական գործունեության արդյունքներով կուտակված շահույթից հաշվարկված շահութաբաժնի գծով պարտքն է։ Այսինքն, այդ ընկերությունը շահույթով աշխատել է, պետության շահաբաժինը չի վճարել, պետությունն էլ ասել լավ է, դե վերցրեք այդ փողը ձեր համար պտտեք։ Եկել է մեր կառավարությունը, ու որ Հայփոստին ծանր վիճակի մեջ չգցի, ժամանակացույց է կազմել, այսինքն մինչև պետական կառավարումը չի վճարվել շահութահարկ, շահաբաժին, պետական կառավարումից հետո վճարվել է, դեռ վճարվել է։ Էս էլ այդ մասը։ Որոշումներ ստորագրել է Արայիկ Հարությունյանը որպես կառավարության աշխատակազմի ղեկավար 2021 թվականին։ Ու մի շատ հետաքրքիր բան էլ ասեմ Հայփոստի մասին, որը ձեր համար էլ նորություն կլինի։ Ուրեմն, հա դե 29-ին է անցել պետական կառավարման, այո։ Եվ մի հետաքրքիր բան էլ ասեմ, ուրեմն երբ Հայփոստը փոխանցվել է կոնցեսիո կառավարման արգենտինացիներին, պայմանագրում եղել է մի հատ շատ հետաքրքիր պայման, որ գնահատվում են ընկերության ակտիվները այդ պահին, հետո հետ վերադարձնելու պահին այդ ակտիվները վերագնահատվում են Եվ այդ տարբերությունը եթե լինում է դրական, այդ տարբերության 60%-ը կառավարությունը պետք է դրամական միջոցներով փոխհատուցի ընկերությանը։ Դե Հայփոստի ակտիվները գիտեք, հիմնականում անշարժ գույք է, ուրիշ բան չունեն, անգամ կշեռք չունեն շատ մասնաճյուղերում, որ առաքանիները կշռե, ինչ ա տեղի ունեցել։ Ոչ նոր մասնաճյուղեր են կառուցվել, ոչ վերանորոգվել են, բայց զուտ անշարժ գույքի թանկացման այդ բնականոն պրոցեսի հետևանքով վերագնահատել են 2020 թվականին ու պարզվել է, որ Հայփոստի ակտիվները աճել են 12 միլիոն դոլարով եւ կառավարությունը պիտի Հայփոստին 7 միլիոն դոլար փոխհատուցում տրամադրի։ Այ այդ ա եղել ձեր ժամանակ, ձեզ չեմ ասում, ավելի չէ, երևի են թևին եմ ասում, կնքված սուպեր պրոֆեսիոնալ կառավարման արդյունքը, որը մինչև հիմա մնում է։ Այս նկարները, այս որոշումները, այս ամեն ինչը կփոխանցեմ ձեզ, բայց ես մի առաջարկ էլ ունեմ։ Քանի որ Հայփոստը գտնվում է ԲՏԱ նախարարության տիրույթում, մենք առաջիկայում լավ առիթ ունենք ու ազգային ժողովը ամենահարմար հարթակն է, որպեսզի մենք ավելի մանրամասն այդ թեմայով քննարկումներ ունենանք։ Ես ձեզ սիրով կհրավիրեմ Հայփոստին էլ, ԲՏԱ-ին էլ, այս բոլոր ցուցանիշների մասով քննարկումներ կունենանք, կհասկանանք ինչա տեղի ունեցել։ Եվ քանի որ ժամանակ կա, չեմ ուզում ամեն գնով սպառեմ, բայց ուզում եմ մի երկու բանով կիսվեմ։ Տեսեք, մենք ըստ էության այս երկու օրը իրար ուսումնասիրում ենք։ Դե Հայաստան դաշինքին ուսումնասիրելու բան չկա, 5 տարի ուսումնասիրել ենք։ Հիմա մենք ձեզ ենք ուսումնասիրում, դուք մեզ, ձեզնից մի մասին մինչև էդ էլ ենք ճանաչում, հեռակա կարգով իրար հետ բանավիճել ենք, արձագանքել ենք, բայց sense տետ-ա-տետ խոսակցության առիթ չի եղել ու պարոն Կարպետյան, ձեր ելույթը ինձ մոտ հույս առաջացրեց, որ մենք իրոք կարող ենք բարեկիրթ կոռեկտության սահմաններում, թեկուզ իրար սուր քննադատելով առաջ գնալ։ Գիտեք ինչ, մեր մոտ էլ կա բաներ, որոնց մասին մենք հիմա պիտի խոսենք։ Օրինակ, որ ասում եք, մենք մենակ մեր օրակարգն ենք առաջ տարել։ Ես հիշում եմ իմ 8 տարեկան աղջիկը, երբ որ YouTube-ով ինչ-որ բան էր նայում ու մեջտեղը ընկնում էր ձեր այդ գովազդի տակ դրած ադրբեջանցիների տեսահոլովակները ու ինձ հարցնում էր, «Էս ճիշտ է»։ Ես մտածում եմ, երբ է գալու այն օրը, երբ որ գամ ասեմ, այդ ով է արել, ով է այդ հիվանդ երևակայությամբ մարդը, որ տենց բան է մտահաղացել ու եթեր է հեռարձակել, բայց ու էլի բաներ կա, ասենք, օրինակ, պարոն Ղազարյանը ասում է, եթե 8 ապրանք քաղաքացիական պայմանագրից անցնեն մեր կողմ, դե գիտեք, ասում է, իրանք ապրանք են։ Հիմա գայթակղությունը շատ մեծ է, որ պարոն Ղազարյանին ասեմ, ապրանքը դու ես, բայց դե քանի որ բարեկրթության կանոններով ենք առաջնորդում, չեմ ասում այդ մասին, բայց հա, չեմ Մի ասեք, չէ, իրոք չեմ ասում, չէ, չեմ ասի։ Բայց համաձայն եք, հարգելի գործընկերներ, եթե բարեկրթության կանոններով ենք առաջ շարժվում, եկեք այդ կանոնը ֆիքսենք ու գնանք առաջ, որովհետև համոզված եմ, որ մենք դա կարող ենք անել։ Ես նաև գիտեմ հանուն արդարության, որ ձեզ կաշկանդում են նաև կարող է որոշ շրջանակներ, որոշ լրագրողներ, կարող է թասիբի գցեն, ասեն, բա այդ ոնց եք հետները կանգնած, բարևում եք, այդ խի էսպես արեցիք, բայց ինձ թվում է ամեն քաղաքական ուժ ինքն է որոշում իր վարքագիծը ոնց կառուցի, եւ մենք այստեղ իրար թշնամի չենք, ու որ ասում եք մեր երկրի խնդիրներով ենք զբաղվելու, մենք դա մենակ ողջունելու ենք, որովհետեւ համոզված եմ, որ դուք թեկուզ ձեր քննադատություններով այստեղ ընդունվող որոշումների որակը կարող եք էապես ավելացնել։ Իսկ խորհրդարանի վարկանիշի մասին, օրինակ, ինչ վարկանիշ է ունենալու 9-րդ գումարման խորհրդարանը, օրինակ, մենակ այն հանգամանքը, որ երդման ժամանակ ոտքի չեք կանգնում, ձեր անունը հնչեցնելուց ոտքի չեք կանգնում, հարգելի գործընկերներ, այդ արդեն էս խորհրդարանի վարկանիշի վրա վատ ազդում, որտեղ մարդիկ ասում են, «Իսկի պատգամավորները իրանց ինստիտուտին լուրջ չեն վերաբերում, մենք ինչի պիտի լուրջ վերաբերվենք»։ Ու խնդրում եմ, եթե դուք ձեզ համարում եք պատգամավոր, այսինքն մանդատը վերցրել եք, այնպես չի լինում, որ միայն դուք եք պատգամավոր, այդ մասով լեգիտիմություն ընդունում եք, մեր մասով, վարչապետի մասով, մնացած պետական ինստիտուտների մասին ոչ։ Մենք բոլորս պատգամավորներ ենք, գտնվում ենք Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովում ու կարծում եմ, այս ամբիոնն ու այս ինստիտուտը մեզ պարտադրում են հարգալից լինել մեկս մյուսի նկատմամբ ու նաև մեզ ընտրողների նկատմամբ։ Մեր ներկայությունը ձեզ հաճելի չի, ձեր ներկայությունը մեզ հաճելի չի, բայց մենք հարգում ենք ձեր այն մի քանի հարյուր հազար քվեները, այն մարդկանց, որոնք ձեզ ձայն են տվել, ու նաև փոխադարձ հարգանք ենք ակնկալում ձեզանից։ Հարգանքով կլինեք, տասնապատիկ ավելի հարգանք կստանաք։ Անհարգալից կլինեք, մենք դրան սովորել ենք արդեն անցած 7-8 տարիների ընթացքում։ Շնորհակալություն, իսկ պարոն Կոնջյանին մաղթում եմ հաջողություն եւ համոզված եմ, որ ինքը շատ լավ ազգային ժողովի փոխնախագահ կլինի։